Պարոն Խաչատրյան, դուք ինչպես նաև գլխավոր շտաբի պետը հայտարարեցիք, որ թշնամին 2021-ից 2022 թվականների ընթացքում մոտ 130 և ավել 40 կիլոմետր տարածք ներխուժել է Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս։ Այս ուղղությամբ ինչ աշխատանքներ է տարվում, արդյոք ձեր քաղաքական թիմը քայլեր ձեռնարկելու է, որպեսզի այդ տարածքները հետ վերադարձվեն։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այո, միջոցներ է ձեռնարկում այդ ուղղությամբ, և այդ մասին նաև բազմաթիվ քննարկումներ են լինում, բազմաթիվ ֆորմատներով, նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը քիչ առաջ այդ մասին հայտնեց, որ տարածքները, օկուպացված տարածքները պետք է անհապաղ ազատվեն, և հակառակորդի զինուժը պետք է դուրս գա Հայաստանի Հանրապետության վարչական տարածքից։ Այո, միջոցներ ձեռնարկվում են տարբեր ուղղություններով և դիվանագիտական ճանապարհով և տարբեր ֆորմատներում տարբեր քննարկումների ընթացքում։ Այո։ Երբ 2021 թվականի մայիսի 12-ին ադրբեջանական զորքերը ներխուժել էին Սյունիքի մարզ և Գեղարքունիքի մարզ, Նիկոլ Փաշինյանը ասաց, որ Սևլեջի 30%-ի համար հոպատերազմ չենք սկսելու, արդյոք մեղավորություն կա ձեր քաղաքական թիմի մեջ, որ այդ տարածքների կորստից հետո քայլեր չձեռնարկվեցին և հիմա մենք ունենք 130 քայլեր եք կանխատեսում, որ պետք է ձեռնարկվեն։ Ես ասեցի, որ բոլոր հնարավոր քայլերը ձեռնարկվում են, բոլոր հնարավոր, և դիվանագիտական ճանապարհում, և բոլոր ֆորմատներում, ինչին որ դուք ականատես եղաք, նաև ՀԱՊ խորհրդարանական վեհաժողովի մեր ելույթի ժամանակ, երբ ներկայացվեցին մեզ ուզող այն հարցադրումները, որոնց պատասխանները առայսօր չենք ստացել ՀԱՊ-ից։ Վարչապետի այդ ժամանակվա նման հայտարարություն արդյոք չի նպաստեց, որ ճշտամին էլ ավելի առաջ գա։ Ոչ, չի նպաստել։ Այդ դեպքում 130 քառակուսի կիլոմետր տարածք զավթելու Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ներխուժած հակառակորդի ուժերը պետք է ազատեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Դա աներկբայ է, դա քննարկման ենթակա չէ, և այդ ուղղությամբ ձեռնարկվելու են բոլոր հնարավոր միջոցները, բոլոր, և ձեռնարկվում են այս պահի դրությամբ։ Սոչի երակոմ հանդիպման ժամանակ վարչապետը չասաց, որ նման խոսակցություն եղել է, այլ ավելի նույնիսկ Արցախի հարցով որևէ բան չի խոսվել, քանի որ Ալիևը ինքը հայտարարում է, որ Արցախի հարցը ավելս փակված է։ Տարբեր միջազգային հարթություններում տեղ ունեցած քննարկումների ժամանակ ֆիքսվել է այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը ունի պետական սահման, և այդ պետական սահմանը 1991 թվականին ֆիքսված պետական սահմանն է։ Սա արդեն նշանակում է, սա անուղղակիորեն արդեն նշանակում է, որ ադրբեջանական զին ուժը օկուպացվել է մեր տարածքները, այսինքն դիվանագիտական ճակատում որոշակի հաջողության հասել են, ֆիքսվել է Հայաստանի Հանրապետության սահմանը, բոլորը ընդունել են, որ այդ սահմանները կան, գոյություն ունեն, հետևաբար ադրբեջանական զինուժի գտնվելու վայրերը արդեն գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում որոշ հատվածներում, սա արդեն դիվանագիտական ճակատում որոշակի հաջողություն է, սա նշանակում է, որ ագրեսիայի փաստը ընդունված է, և սրանով է նաև պայմանավորված, որ Եվրոմիության և այլ դիտորդական առաքելություններ են իրականացում արդեն Հայաստանի Հանրապետություն, կարելի ասել դիվանագիտական ճակատում առաջին քայլը արվել է սահմանների մասով, և իհարկե սա պետք է շարունակություն ունենա, և ամեն կերպ ստիպվի, որպեսզի Ադրբեջանը դուրս գա այդ տարածքներից։ Եթե Ադրբեջանը չհեռանա հիշյալ տարածքներից, եթե չթողնի Հայաստանի Հանրապետության այդ 130 քառակուսի կիլոմետր տարածքը խաղության պայմանագիր կստորագրվի կամ դելիմիտացիայի գործընթաց կսկսվի, թե ոչ։ Իհարկե ոչ։ Խաղության մասին, խաղություն դա նշանակում է, որ որևէ պետություն, որևէ պետության տարածքի նկատմամբ որևէ նկատումներ չունի սուվերեն տարածքների նկատմամբ, իսկ այդ նկատումներ չունենալու իրական փաստը արձանագրվի, պետք է արձանագրվի հենց այն գործողություններով, որ Ադրբեջանը նախ եւ առաջ պետք է դուրս գա մեր սուվերեն տարածքից։ Եվ իրադեսական համարում, որ մինչև տարեվերջ ադրբեջանական զորքը դուրս կգա մեր սուվերեն տարածքից եւ կկնքվի խաղացող պայմանագիր։ Մինչև տարեվերջ իրատեսական չեմ համարում, բայց որևէ ժամկետ նշել, թե որ ժամկետում ինչ հաջողությունների կհասնենք, այդպեսի ժամկետները այս պահին դրությամբ չեմ կարող նշել, և որևէ մեկը հաստատ չի կարող նշել։ Եվ դիտորդական առաքելության մասով խոսենք, դիտորդները արդեն իսկ սկսել են առաքելություն իրականացնել, պարեկային շուրջօրյա պարեկություն են իրականացնում սահմանի երկայնքով, մասնավորապես որ հատվածներում են իրականացնում, և արդյոք դրանից հետո ադրբեջանական ագրեսիան նկատվել է, թե ոչ, և սա զսպող գործոն հանդիսացել է, թե ոչ։ Իհարկե, սա բավականին լուրջ զսպող մեխանիզմ է,
է, լիդորդական առաքելությունը, ադրբեջանական կողմը մերթնմեր դիմում է սադրանքների այս ընթացքում, մասշտաբային սադրանքներ չեն լինում, բայց սադրանքներ լինում են, և որպես զսպող մեխանիզմ շատ եմ կարևորում դիտորդական առաքելությունը, բայց դիտորդական առաքելության հետևանքները, այսինքն կլինեն այն դեպքում, երբ այդ առաքելությունը կավարտվի և վստահ եմ, որ կկազմի ինչ-որ մի փաստաթուղթ, այսինքն եզրակացություն պետք է տրվի դիտորդական առաքելության արդյունքներով, թե ինչ են տեսել դիտորդները և ինչ են արձանագրել, դե սա արդեն կտեղի կունենա արդեն այդ առաքելության ավարտին։ Վարչապետն էլ հայտարարեց, որ այո, կա ռուսական և արևմտյան ընկալում, ինչպես հիշում ենք, Վլադիմիր Պուտինն էր ասել, որ կա Վաշինգտոնյան և ռուսական տարբերակներ, այդ Հայաստանի իշխանությունները որ տարբերակներին են հակված, ռուսական… Վարչապետը արդեն այդ հարցին պատասխանեց այսօր, որ այո, մեր պատկերացումները շատ ու շատ հարցերով համընկնում են ռուսական պատկերացումների հետ, իհեճուկս ադրբեջանի պատկերացումներին, սակայն ադրբեջանական կողմը իհարկե մի շարք դեպքերում համաձայն չէ այդ ռուսական առաջարկների հետ, սակայն վարչապետ այսօր արձանագրեց և հայտարարեց, որ այո, շատ ու շատ հարցերում մեր պատկերացումները համընկնում են ռուսական առաջարկների հետ։ Իսկ մտահոգություն չկա, որ արևմուտքը այլևս կդադարեցնի, հա, այս տարածաշրջանում որևէ դրական իմաստով ներգործություն ունենալ, եթե այդպես կարող ենք ասել, որովհետև դիտորդական առաքելությունը եկել է, որպեսզի ինչ-որ իմաստով նաև դրական ներգործություն ունենալ հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ոչ, նման մտավախություն չկա, Հայաստանի Հանրապետության կառավարությունը դիվանագիտական հնարավորությունները օգտագործում է առավելագույնս մեծ ծավալով և բազմաթիվ ուղություններով, նման մտահոգություն չկա և այն տերությունները, պետությունները, միջազգային կազմակերպությունները, ովքեր շահագրգռված են այս տարածաշրջանում խաղաղության ապահովման համար, մենք միանշանակ ստեղծելու ենք բոլոր պայմանները, որ նրանք կարողանան այդ դաշտում աշխատել և ինչ-որ կերպ նպաստել այս գործընթացին։ Եվ վերջին հարցս, արդյոք պահանջ կա ադրբեջանական կողմից Սև լճից, մասնարապես Սև լճից հեռանալուց հետո խաղաղության պայմանագրին։ Որևէ տարբերություն չկա, Սև լճի հատվածում են նրանց ագրեսիան, թե Ջերմուկի հատվածում, բոլոր տարածքներն են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներն և որևէ մեկը առավել ավգույնս չի կարևորվում, բոլորն են շատ կարևոր են, կլինի դա Սև լճի հատվածում, թե Ջերմուկի հատվածում, թե Սոտկի հատվածում, բոլոր տարածքներն են առավելագույնս կարևորություն ունեն և առաջնահերթություն չի տրվում, թե որը սկզբից պետք է նրանք ազատեն, ադրբեջանական հակառակորդի զինուժը պետք է ազատի բոլոր այն տարածքները, բոլոր այն աշխարհագրական դիրքերում, որոնք որ իրենք զավթել են այս օկուպացիոն գործողությունների հետևանքով։ Եվ այս օրերին ագրեսիա նկատվում է ադրբեջանական կողմից, որտեղ նշվում է, որ սահմանի երկայնքով կրկին կուտակումներ կա։ Ագրեսիվ գործողություններ չեն նկատվում, սակայն մերթնմերթ, ինչպես նշեցի, սադրանքներ են իրականացվում, կրակոցներ են իրականացվում, բայց դրանք չեն շարունակվում բարեբախտաբար և լոկալ ինչ-որ այդպիսի նշանակություն են ունենում. Մեծ ագրեսիվ գործողություններ չեն նկատվում և ներկայումս դրա վտանգն էլ կոնկրետ ես չեմ տեսնում։